Հոկտեմբերի 21-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ ձեզ հետ է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել կայուն անտիցիկլոնի ազդեցության գոտում, նրա կենտրոնը գտնվում է հենց Հայաստանի տարածքի վրա։ Անտիցիկլոնի հետ մեկտեղ, ինչպես տեսնում եք ձեր էկրաններին, հյուսիս-արևմուտքից հյուսիսային լայնություններից մեր երկիրը շարունակվում է արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցումը, որը ընդգրկել է արդեն հանրապետության ողջ տարածքը։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք, որ մարզերի մեծ մասում անպամացության կուտակումներ չկան, որոշակի անպամացություն նկատվում է միայն Վայոց ձորում, Սյունիքում և Արցախում, որը տեղումնաբեր չէ։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանձնատեղումների եղանակ, միայն Սյունիքում և Արցախում անպամացությունը պահպանվելու է։ Եվ քանի որ հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդի ներհոսքը շարունակվում է, առաջիկա գիշերը կշարունակվի նաև ջերմաստիճանի անկումը, այսօրվա համեմատ գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը կնվազի ևս 2-4 աստիճանով։ Ուշադրություն, հոկտեմբերի 21-ի լույս 22-ի գիշերը և 22-ի լույս 23-ի գիշերը Արարատյան դաշտում, հատկապես Արմավիրի մարզում օդում կանխատեսվում է մինչև -1, իսկ գետնիմակերևույթին -3-ից -4 աստիճան ցուրտ։ Շիրակի մարզում վաղը սպասվում է առանձնատեղումների եղանակ, պարզ երկինք, գիշերային ժամերին մարզում 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 9-ից 14 աստիճան տաքության։ Կոտայքի լեռնային շրջաններում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 10-ից 14 աստիճան տաքության։ Օր առանձնատեղումների անցնելու նաև Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը այստեղ 2-ից 4 աստիճան է, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքում սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 8-ից 13 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռու մարզում սպասվում է առանձնատեղումների օր, որը կպահպանվի առաջիկա 3-4 օրերին, գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 10-ից 15 աստիճան տաքության։ Առաջիկա օրերը առանձնատեղումների կանցնեն նաև Տավուշի մարզում, գիշերային ժամերին այստեղ 0-ից 3 աստիճան է, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արագազոտնի լեռնային շրջաններում սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 8-ից 12, արագազոտնի նախալեռներում գիշերը 2-ից 6, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արարատի մարզում սպասվում է պարզ երկինք առանձնատեղումների օր, գիշերը 1-ից 4 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 16-ից 19 աստիճանի։ Արմավիրի մարզում գիշերային ժամերին պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային շրջաններում սպասվում է առանձնատեղումների եղանակ, չնայած փոփոխական անպամացությունը օրվա ընթացքում պահպանվելու է, գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Սյունիքի հովտային գոտում ճիշտ է, անպամացությունը կպահպանվի, բայց տեղումների հավանականությունը արդեն փոքր է, գիշերը 8-ից 13 աստիճան է, ցերեկը 13-ից 17 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռներում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներ ունկը պահպանվի նաև մառախուղը, գիշերը 4-ից 7 աստիճան է, ցերեկը 7-ից 12 աստիճան տաք է։ Արցախում վաղը անպամած է, գիշերը 8-ից 13 աստիճան է, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Եվ Երևանում վաղը սպասվում է պարզ երկինք առանձնատեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում 3-ից 5 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 17-ից 19 աստիճան տաքության։ Այսքանը եղանակի մասին, կհանդիպենք վաղը։